caste viți. Eri treba viți ca cali. Jepe că nu papa e testa. Ne să vă. Ne-ați reața forțin tații era bine. Ne-ați lărucum. Ne-ați lărucum. Ne-ați lărucum. Lărucum arteți. Ulele corectu ca sa amalele panusul chesan. Corectul ca sa amalele, holeran, șelele, iete hoseng, nahkin ișhalu tunneli masin, ute umeng, cap etnerit hanem, dus șeparte, ușorute, mengce. Duc, te ia ca și de că te sne, ca pa de ișhalu tun ce te snelu. Zete sate, zete sate, panusul chesan. Maximum ești ca o rane, hatralne. Ucarec hatral, șaunea că el hatral, vor te șune hatral, cramim pocni. Zerisc, vociul zer patas hanem. Ai zer hatarim, zer hambatuțel, hatarim patas hanem, care ciunec. Stesu. Et Ai căs ban! Să hușan, hușan, ești barapașan, duchelec stipul, naic, tesec, tesec, naic, imanac, vorbe, tancam, naic, pansu chese, pansu chese, naic, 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 Upar de abar, sunt zierevite, sunt alătat pe că ișat snec, zete rupe, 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 zete Lav, jo, targe, geles, es iro khaytarakutuna amota. Duk chek karo vare kuram nishta. Lav, amota. Hangstatsik. Pan azara khosik. Lav, duk batinakatogutun, daik voroch tvetsik spasetsik vejdarna, nor sksetsik sens gorral argi. Es nakarogutun panuts bansu kesamits pdi sksei, uremen anntatavarcha ishkan nakatogutun ta. Ishkan nakatogutun ta. Չանալի նկատողություններ տան, դալիճից հանեմ, ի՞նչ անեմ, ի՞նչ անեմ, Ժորժան ձեր հետ, ասեք անեմ. Ամեն անգամ անում եք, որ բանը ոչ մի նկատողություն չեք տալիս. Ձեր խնդիրն ի՞նչ մնա, Տիկին Աբգարյան. Որ քաղաքական ուժի ներկայացուցիչը ասում է, խիք էս պարզ չի, որ ընդունվելու է, այլ ինչի նորից դնենք վերարկության։ Դե որ եթե ձեզ պարզ է, որ ավելիջեն ընդունվելու է, եկեք ընդդիմությունը վեր գնատում, ինչ որ դուք ունեք, հիմա չի։ Դուք, եթե դուք որդ է գրել եք, դուք երկու ֆրակցիաներով, որդ է գրել եք,
ասենք ամենահանկարծողական հնարավոր մոտեցումը։ Իսկ ո՞վ ասի, որ ձեր այդ առասարը պետք է հաշվի նստենք, եթե ձեր մոտեցումները այսպիսին են։ Կներեք, էլի, Եթե մոտավորապես ես ա ձեր մոտեցումները բոլոր հարցերի վերաբերյալ, մենք ընթացակարգով բոլորս իրար հետ շարժվելու ենք։ Ապակառուցողական այս միտինգի չեք, էլի ժողովուրդ ջան, սա Երևանի ավականու նիստն է։ Եվ խնդրում եմ, անընդհատ այս բանի մեջ մեզ մի վերադարձրեք, որովհետև իմ ներվերը բետոնից են։ Ինձ հունից չեք կարողանալու հանեք, մեզ հունից չեք կարողանալու հանեք։ Շնորհակալություն, վերջ։ Պան Հովանիսյան, վերջ, վերջ, մեր միկրոֆոնները մի ստիպեք անջատեմ ու զգուշացումներ սկսեմ բաժանել։ Տիկին Ամգարյան, պետք չի, որ աշխատի, որովհետև դուք հիմա խոսքի իրավունք չունեք, որովհետև հիմա դուք խոսքի իրավունք չունեք։ Պան Հովանիսյան, խնդրեմ։ Բայց էլ կրկնակ դրակ։